ազգային ժողովի բակի դիմաց, որտեղ ընդանում է ազգային նախաձեռնության նստածույցը։ Ինչպես արդեն գիտեք, հերթականության այս անգամ նստածույցի տեսքով, ինչպես արդեն գիտեք, ազգային ժողովում այսօր երկրորդ ընթերցումը նախատեսում է քննարկել հարկային օրենսգրություն փոփոխություններ իրականացնելու փաթեթը, որի մեջ ամենախնդրայինը մեզ համար եկամտային հարկի քաչապի համահարթեցումն է։ Շատ քիչ ժամանակ է մնացել որ նախագծի օրենքի ուշ ստանալու որոշման կայացմանը, դրա համար մենք այսօր այստեղ ենք ու փորձում ենք ուժերի ներածի չափով ամեն ինչ անել, որ հերթական մեծ խալը չգործի կառավարությունը և չգնա սխալ ճանապարհով։ Մենք պահանջում ենք, որ բոլոր են պատգամավորները, ովքեր առաջին ընթերցման ժամանակ դեր կողմ են դիմել նախագծին, փոխեն իրենց դիրքորոշումը հաշվի առնել, ինչ սոցիալական պայմաններում գտնվող երկրում են ապրում և դեր մաղթել նախագծին։ Քիչ առաջ անձրև եկավ այստեղ, բայց դեր չի հանգարի, մեր նստածությունը շարունակվում է մինչև քվեարկությունը։ Մենք կոչ ունենք իրականում բոլոր այս հարցով հետաքրքրվողներին, մենք կոչ ենք անում, ով որ այս հարցով ասելիք ունի, ով որ մտահոգված է, մտահոգություն կա, ինչ-որ բան ուզում է անի, այլ իսկականից անելու, ասելու համար չէ, եւ մտահոգությունը կարողանալ միասին նստել, միասին միանալ, կոչ ենք անում մեր նստածույցը երկար շարունակելու միջև Քրիստինեի ասածին ու բանդիչեր քվեարկություն, մենք դեռ այստեղ ենք, սպասում ենք բոլորին, ովքեր ես նախագծի շուրջ ասելիք եւ մտահոգություն ունեմ ու ասելիք։ Բարձրաձայնելու տեղը ամենակարևոր հիմա է, եթե տեղը այստեղ է, ուրեմն միացեք, միասին ցույց տանք, որ օրենքի նախագիծը սիրով սպասենք բոլորին, բոլորին։